Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն Աստուծո տանգակին զավակներ երկու օրեր յետք դիրոջ անվանագոչության դոնը բիդի դոնենք այս արիտով գուզեմ մեր դիրոջ դրված երեք անուններուն մասին խոսիլ Հիսուս Քրիստոս եւ Էմմանուել անուններուն մասին եկեք Նախոսինք Հիսուս անունին մասին։ Հիսուս անունը հունարեն ծևն է եբրայերեն Հեսու Եհոշվա անունին, որ կնշանակե դերը գփրգե գամ դերը փրկություն է։ Իրեն դրված անունն իսկ գբացահայտի այն նպատակը, որուն համար աշխարհ եկավ։ Եկավ փրկելու։ Փրկելու ինչ բան է։ Փրկելու մեղքեն եւ անոր ազդեցութենեն։ Եկավ փրկելու սատանային եւ անոր դիրաբեդութենեն։ Եկավ փրկելու մահեն եւ անոր սարսափեն։ Եկավ փրկելու Աստուծո թադաստանեն եւ անոր անխուսափելիութենեն։ Եկավ փրկելու հավիտենական թադաբարդութենեն եւ անոր ահեն։ Եկավ փրկելու մեզ մեր մարմինեն եւ մարմին հատուկ բոլոր հեղջություններեն։ Եկավ փրկելու մեզ մեկ խոսքով մեղքեն։ Սիրելիներ, բախմը մտածենք, թե ինչ են այն մեղքերը, որոնք գդիրաբեդեն, որոնք դիրաբեդած են մեր կյանքերուն մեջ, եւ որոնց մեջ սերբազադիլ գուզենք։ Հիշենք դիրոջ խոսքը։ Անգսե Մատթեոսի ավետարանին 11:28-ին մեջ, ինձի եկեք, դուք բոլորդ, հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ պիտի դամ ձեզի։ Այսօր դերը գհրավիրե մեզ, գհրավիրե բոլոր հոգնածները, բոլոր անոնք, որոնք հոգնած են, մեղքի կյանք ապրել են, բոլոր անոնք, որոնց հոգնեցուցած է մեղքը, անօրենությունը, անարդարությունը, քալու իրեն, հանցնվելու իրեն, Քրիստոս գհրավիրե մեզ, մեղքով բեռնավորվածները, ձանրապեռնվածները, մեղքի փերանդակ ջնշվածները, ջզմվածները հանցնվելու իրեն, որպեսի մեզ ազատագրե այդ բոլորեն։ Հիմա եկեք վիճապանին գսե դերը Եսայի մարգարեության 1:18-ին մեջ։ Եթե ձեր մեղքերը գրգնագի գարմիրին նման են, ցունի պես ջերմակ բիդի թարցնեմ, դերը գխոստանա, որ եթե իրեն հանցնվինք, մեզ ցույնի պես ջերմակ բիդի թարցնի, այլ խոսքով մեր հոգիները իր ներգայությամբ, իր շնորհած քավությամբ բիդի քեղեցկացնե, բիդի բայցարացնե։ Անցնինք դիրոջ համար կործածված դիդղոսին, Քրիստոս, արտենսի անունը չէ, դիդղոս մնե եւ կնշանակե օձյալ։ Նոր գդագարանի մեջ հաջախ Հիսուս գոչված է օձյալ, օրինակ Մարգոս 8:29, Ղուկաս 9:22 եւ այլ համարներու մեջ Հիսուս գոչված է օձյալ, հունարեն փարմնե Քրիստոս Խրիստու, որ կնշանակե օձված կամ օձյալ, որոնք գոծվեին անցյալին։ Երբ հին գդագարանը գգարտան, գտեսնենք, թե գոծվեին թագավորները, օրինակ, օծվեցավ Սավուղ, այբ թագավորած 10:1, օծվեցավ Թավիթ, այբ թագավորած 16:13, օծվեցավ Սողոմոն, Քիմ թագավորած
մեկ 39 հարգավ օրինակները զորս բիդի հիշեմ միակ օրինակները չեն լոգ մի քանի օրինակ հիշած լալու համար է որ գտվեմ երկրորդ գոծվեին քահանաները օրինակ օծվեցան ահարոն եւ իր որդիները ելից 29-7 ղևդացիս 6:20 գոծվեին մարգարեները օրինակ օծվեցավ Դավիթ այբ թակավորած 16:13 երբ կհաստատենք թե անցյալին գոծվեին թակավորները քահանաները մարգարեները եւ երբ մեր մտքի մեջ գունենանք որ Հիսուս գոչվի Քրիստոս այսինքն օծյալ Սա ցույց կտա արդեն թե Հիսուս մանուկը թե թագավոր է թե քահանայապետ եւ թե մարգար է առաջին Պորցենք հիմա հիշյալ երեք բացատրություններուն առնչությունը գտնել մեր այսօրվան ցանկին հետ Ասենք որ անցյալին գոծվեին թագավորները Թե Քրիստոս թագավոր էր, այդ մասին գարիկը չունինք խոսելու։ Հստակ է վկայագոչություններն ալ բազմահարյուր, բազմահազար են։ Բայց հիշենք, որ մենք ևս գոչվինք քրիստոնյա, օծյալ։ Հետևաբար քրիստոնյա բարին առնչությունը մեր ցանկերուն է, ադգա է, որ պիտի փորձեմ որոշ չափով մա հանդես բերել։ Եթե Հիսուս գոչվի Քրիստոս եւ ադգա գնշանագե եւ ցույց կտա թե ան թակավոր է քահանա է եւ մարգար է գնշանագե որ մենք եւս որ գոչվին քրիստոնյա մենք եւս թակավոր ենք քահանա եւ մարգար է Առաջին թե մենք թակավոր ենք այդ մասին հստակ գերբով գգարտանք Հայտնության քրքին 19-րդ գլխոն 16-րդ համարին մեջ Հոն ուր Քրիստոս գոչվի թակավորներու թակավոր Երբ այս բարերը գգարտանք շատեր գխորհին որ Քրիստոս Հոն գոչվի երկրավոր աշխարհիկ թակավորներուն թակավորը ոչ սիրելիներ խոսքը անոր մասին չէ Խոսքը մեր մասին է։ Հոգնագիով կործացված պարը թակավորներ ագնարգություն է հավատացյալներուն։ Եզագիով կործացված պարը թակավոր ագնարգությունը Քրիստոսի է։ Հետևաբար, երբ Հիսուս ինքզին գոչե թակավորներու թակավոր, ասել գուզե թե ինք թակավորներուս թակավորն է։ Թակավորներու, այսինքն հավատացյալներուն, որոնք թակավոր են Աստծո հայացքով, թակավորը Քրիստոս ինք։ Երկրորդ, ասենք որ անցյալին գոծվեին քահանաները եւ հաստատեցին, որ Քրիստոս ինք քահանայապետ է, այդ մասին բազմիցս գգարտանք Եբրայեցվոց նամագին մեջ Կալով մեզի մենք աստծո հայացքով արդյոք քահանաներ ենք Հայտնության քրքին 1:6-5:10-26 այ Պետրոս 2:9 եւ Ելից 19:6 մեջ մենք գոչված ենք քահանաներու թակավորություն քահանաներու թակավորություն Այս երկու բարերը ցույց կտան, որ մենք քահանաներ ենք եւ ցույց կտան միաժամանակ, որ մենք թակավորներ ենք քահանաներու թակավորություն Աստծո ծրագիրն է իր զավակները վերածել քահանաներու թակավորության մենք Քրիստոսի հայացքով մենք ասած հավատացյալներս Քրիստոսի հայացքով
kahannaner en, thakavorner en, aska kitnale garevor e, vorovedev ցույց կտա թե Աստված արժեք կտա մեզ եւ ցույց կտա թե մենքալ պետք է կիտնանք մեր անձերուն արժեքը, պետք է կիտնանք որ Աստծո հայացքով թանկագին ենք, անկին քանց ենք։ Սիրելիներ, ինչ էր անցյալին Kahannayımı baştona hing dagaranin meç. Pazmativ baştoner uner kahannan, payets anons me kone mekade hişem. Kahannan ayn martner, vor miçnorti ter gxagar, astotzo yev martots miçev. Yerp martig mekhkorzein, zoher gmadutsein kahannayin miçotsav, kahannan anons amar agot gmadutser, Քավություն գշնորեր Աստուծո անունով եւ զիրեն խաղաղությամբ գջամբեր։ Ուրեմն միջնորդի թեր ուներ։ Զասված մարդոց գմոդեցներ եւ մարդիկը Աստուծո գմոդեցներ։ Քրիստոս ինք իբրև կահանայաբետ այդ թերով ներգայացավ մեր յանքի մեջ սիրելիներ։ Գիտեք, Քրիստոս ինք իբրև Աստվածամարդ Զասված մարդոց ներգայացուց եւ մարդիկը Աստծո ներգայացուց։ Իբրև Աստված զասված ներգայացուց մարդոց։ Իբրև մարդ մարդիկը ներգայացուց Աստծո։ Հետևաբար ինք եղավ միջնորդը Աստծո եւ մարդոց։ Ահա թե ինչու նաեւ ան կգոչվի Աստվածամարդ։ Աստվածամարդ փացադրությունը մենք հորը համար չենք գրնար կործածել, ոչ ալ Սուրբ Հոգին համար, միայն Քրիստոսի համար, որովհետև միայն Քրիստոս Աստված ու մարդ է միաժամանակ, գադարյալ Աստված եւ գադարյալ մարդ։ Եվ որովհետև Աստված ու մարդ է, իր մեջ գամփոպե զասված եւ մարդկությունը։ Կարելի է Քրիստոսը, Քրիստոսի սիրտը նմանցնել այն սենյակին, ուր կամ որում մեջ Աստված եւ մարդ գրնան հանդիպիլ, հաշտվիլ եւ մդերմություն ստեղծել։ Սիրելիներ, ասկա Քրիստոսի գվերապերի, քալով մեզի, ասի որ մենք եւս Աստծո հայացքով կհաննաներ ենք, մենք եւս միջնորդներ ենք, յուրականչուր հավատացյալ միջնորդ մնե, հարգա ոչ այն հասկացողությամբ, որ եկեղեցականը ինք միջնորդ է, այլ դարբեր հասկացողությամբ մը, մեզ մեր յուրականչուրը բարդականությունը ունի ուրիշը բերելու Աստուծո, ուրիշը մոդեցնելու Աստուծո, Աստուծո հերու եղողը Աստուծո առաջնորդելու, մեղքի կյանք ապրողը մեղքեն ծերպազադելու կամ օգնելու անոր, որ ծերպազադի մեղքեն եւ հանցնվի Քրիստոսի։ Ամեն մեկ հավատացյալ, որ հաշտված է Քրիստոսի հետ, այդ հաշտության քարոզիչը ըլլալու գոչված է, ինչպես Պողոս Առաքյալ գսե։ Եթե մենք Քրիստոսով փրկված ենք եւ վայելած ենք այդ փրկության փերած ուրախությունը, այդ քավության փերած խաղաղությունը, անկարելի է որ դարբեր գտնվինք, անդարբեր գտնվինք մարդոց հանդեպ, մեղքի կյանք ապրող մարդոց հանդեպ, ընդհակառակը աշխատանք պիտի դանենք, ոգիով, սրտով պիտի փորձենք ուրիշներն ալ այդ հաշտության մեղքերու այդ քավության բերել։ Երորդ, ասինք որ անցյալին գոծվեին մարգարեները, սիրելիներ, նախ սկիզբեն ասեմ, թե մարգարե ասելով մենք չենք հասկանար այն անձը, որ աբակային մասին գխոսի, քալիքին, ըլլալիքին մասին բացահայտումներ կգադարի։ Հինգ դագարանի մեջ ալ, սիրելիներ, մարգարե բացատրությամբ մենք անիգա չենք հասկանար
Հինգը դագարանի մեջ ճիշտ է, երբեմն ունեցեր ենք գամ գան մարգարեներ, որոնք խոսեր են քալիքին, ըլլալիքին մասին, բայց անոնք, որոնք ուշադրությամ գարտացեր են և գգարտան հինգը դագարանի մարգարեությունները և սերդած են ու գսերդեն հինգը դագարանի մարգարեներուն գյանքը, հստակ գերբով պիտի տեսնեն, որ մարգարեները այն մարդիկն էին, որոնց պաշտոններ Աստուծո գամքը հայտնել օրվա ղեկավար դեմքերուն, թագավորներուն, իշխաններուն, առաջնորդներուն։ Այդ էր սիրելիներ մարգարեին պաշտոնը, մարգարեին բարդագանությունը, գիտնալ Աստուծո գամքը և զայն բացահայտել, փոխանցել օրվա հատկապես քաղաքական ղեկավարներուն։ Այս ուղղությամբ կարելի է բազմաթիվ օրինակներ հիշել, գարիկը չունիմ, լոգ մեկ օրինակ, քանի անգամ դերը Երեմիա մարգարեին միջոցով խոսեցավ Հուդայի թագավոր Սեդեկիային, ասավ քնա այսպես և այսպես ասե Հուդայի Սեդեկիա թագավորին, և Երեմիա մարգարեն գերտար անոր, գսեր դիրոջ գամքը այս է, և գհայտներ անոր դիրոջ գամքը։ Հետևաբար մարգարեն այն մարդն է, որ Աստուծո գամքին քիտությունը ունի, Աստուծո գամքը աղոթքի ջամփով, հայտնությամբ միջոցով կգիտնա և զայն կհայտնի ուրիշին։ Քրիստոսի վերաբերյալ այս գետը շեշտելը, խոսիլը անհրաժեշտ չեմ սեբեր, որովհետև բոլորիդ ծանոթ իրողություն է, թե Քրիստոսի ամբողջ երկրավոր գյանքի առաքելության մեկ ու միակ նպատակն էր Աստծո գամքին բացահայտումը մարդկության, թե ինչ գուզեր Աստված, գուզեր, որ մարդիկ ճանչնան իր որդին, հանցնվին անոր, նվիրվին անոր գամքի կատարման, հավատարին մնան, հաստատ մնան իրենց հավատքին մեջ։ Աստծո գամքն է, որ մենք սիրենք իրար, ներենք մեր տշնամիներուն, օգնության ծեր գարգարենք մեր հագարագորդներուն։ Աստծո գամքն է, որ բարեխոսենք անոնց համար, որոնք չարախոսեն մեզ, բարին ցանգանք անոնց համար, որոնք չարի գցանգան մեզի, բարին խոսինք անոնց մասին, որոնք մեզ գվադապանեն, գվարգապեգեն։ Եվ շատ բան կարելի է ասել այս մասին, թե ինչ է Աստծո գամքը, և այդ Քրիստոս այդ բոլորը բացահայտեց, այդ բոլորի մասին խոսեցավ, թե խոսքով, թե կործնապես սորվեցուց մեզի, թե ինչ է Աստծո գամքը։ Կալով մեզի Աստծո հայացքով մենք ալ մարգարեներ ենք, բայց ասի մարգարե ոչ թե Աստծո անունով խոսող, քալիքին մասին բացահայտումներ կատարող, ոչ, մարգարե ասելով դարձյալ կհասկնամ անցմը, որ աղոտական կյանք ապրի, Աստծո գամքը գգիտնա աղոտքի միջոցով, Սուրբ Հոգին միջոցով, և զայն կհայտնի ուրիշին, Աստծո գամքին, Աստծո խոսքին մասին կխոսի ուրիշին, միաժամանակ Աստծո խոսքը կփոխանցի ուրիշին, Բողոս Արաքյալ կխոսի մարգարեական պատկամախոսության մասին։ Ինչ է մարգարեական պատկամախոսությունը? Աստծո խոսքին քարոզությունն է, Քրիստոսի փրկության ավետարանի տարածումն է, անոր հայտնությունն է ուրիշին։ Մարգարեական պատկամախոսությունը Աստծո գենտանարար խոսքը ուրիշին փոխանցել անոր կյանքի նորոգության ի խնդիր։ Մեզ մի յուրականչուր այդ բարդագանություն ունի։ Ճիշտ է, որ բոլորս չենք գոչված ավետարանի քարոզիչներ ըլլալու, ճիշտ է, որ բոլորս չենք գոչված ավետարաներում մեկնիչ ըլլալու, հայ եկեղեցին ավետարանի քարոզիչ կամ մեկնիչ ըլլալը գվերաբահե և վերաբահած է միայն եկեղեցականներուն, բայց հայ եկեղեցին կքաչալեր է, որ յուրականչուր հավատացյալ, յուրականչուր հայ վգա ըլլա Քրիստոսի, գարտա Աստվածաշունչը
եւ Աստծո խոսքին գաբակ ծապար երկխոսության մեջ մտնե ուրիշին հետ։ Ինչ որ գգարտանք փոխանցենք ուրիշին, բատմենք ուրիշին Հիսուսի սիրույն, Հիսուսի պրկության մասին, առանց քարոզիչի, ավետարանչի, մեկնիչի այդ հանգամանքը մեր վրա առնելու։ Պարզապես վկա ըլլալ Քրիստոսի խոսքին, սիրույն եւ պրկության յուրականչուր հավատացյալի գոչումն է ադիգա։ Եվ վերջապես սիրելիներ գուքանք Էմմանուել Փարին։ Էմմանուել, ինչպես գիտեք, կնշանակե Աստված մեզի հետ։ Եթե ուզեք փարացիորեն թարգմանել, խորքի մեջ կնշանակե մեզի հետ Աստված։ Կրապարը հունարենին ճշգրիտ իմաստ գուտա։ Ընդմեզ Աստված, մեզի հետ Աստված, հետևաբար դարացի իմաստ է ես կուտամ, Էմմանուել, մենք ընդհանրապես գսենք Աստված մեզի հետ կնշանակե, բայց դարացի իմաստը մեզի հետ Աստված։ Տարբերություն կա այս երկուքին միջև, վստահ ապարգա սիրելիներ, երբ գսեմ Աստված մեզի հետ, գասկնամ, որ բարեմ աղտություն մնե ադիգա բարձապես, օրինակ, երբ ասեմ Աստված քեզի հետ ըլլա, ինչ գասկնաս, բարեմ աղտություն մնե, որ գնեմ, գմախտեմ, որ Աստված քեզի հետ ըլլա, քու քործիտ մեջ, ճամպորդության ընթացքին, աշխատանքիտ մեջ, դանըտ մեջ, ճամպան կացատ ժամանագտ, Աստված քեզի հետ ըլլա, բայց երբ գսեմ քեզի հետ Աստված, քեզի հետ է Աստված, ավելի գարձեք խորունգ, ավելի ուժեղ իմաստը նշանակությունը գստանա։ Ադգա քիտնալը կարևոր է, որովհետև խոսքը կվերաբերի Քրիստոսի, երբ Քրիստոսի համար գսվի Էմմանուել, ոչ թե պարզապես կնշանակե Քրիստոսի միջոցով, մանուկ Հիսուսի միջոցով Աստված եկավ մեզի հետ ըլլալու, այլ կնշանակե այն մանուկը, որ ծնավ ինք Աստված է, և ահա Աստված մեզի հետ է, ընդմեզ Աստված, մեզի հետ Աստված, ծնյալ մանուկի մասին է խոսքը, սիրելիներ։ Ընդհանրապես եվրոպացի կարոզիչներ, ամերիկացի կարոզիչներ գսեն Աստված եկավ Քրիստոսի միջոցով մեզի հետ ըլլալու, բայց ավելի ճիշտ պիտի ըլլա ասել, որ Աստված Քրիստոսը ինք եկավ մեզի հետ ըլլալու, և մեզի հետ իր ըլլալով, բնականորեն մեզի հետ է նաև Հայրը և Սուրբ Հոգին, որովհետև անոնք ամբաժան են որդի են։ Խոսենք հիմա Էմմանուել Փարին հոգևոր իմաստին մասին։ Երբ Քրիստոսի համար Էմմանուել Փարը գործածվի, որ կնշանակե ինչպես ասինք մեզի հետ Աստված, ադիգա արդեն ցույց կտա այն նպատակը, որուն համար ծնավ Քրիստոս, եկավ մեզի հետ ըլլալու, եկավ մեր կողքին ըլլալու, եկավ փնագություն հաստատելու մարդկային սերունդին մեջ։ Հինգ դագարանին գիտենք, որ Աստծո ծրագիրն էր փնագիլ իր ժողովրդի մեջ, Հայր ըլլալ անոնց, և զանոնք իր զավակները դարձնել, Քրիստոսով իր լրումը կտավ Աստվածային այդ խոստումը, և Աստված բնակեցավ մեր մեջ։ Քրիստոսի համար հետևաբար կործածված Էմմանուել, մեզի հետ Աստված Պարը, ցույց կտա նաև, որ մեր Աստվածը երկնքի մեկ անգյունը քաշված Աստվածը չէ, երկնքի առանցնությունը սիրող Աստվածը չէ, մինագությունը սիրող, առանցնությունը պնդրող Աստվածը չէ, այլ մեզի հետ ըլլալ, մեզի հետ բնակիլ, մեր ջանկերու մեջ ներգայություն ըլլալ սիրող, ուզող, փնդրող, փապակող Աստված է։ Քրիստոս
իր մարտեղացումով ցույց տվավ, որ ին գուզեմ մարդկային ընտանիքին մաս կազմել, բացակա չլալ մարդոց կյանքին։ Մեզի ուղված հարցումը հետևյալն է, սիրելիներ։ Աստված ներկա է մեր կյանքի մեջ։ Ուր է Էմանուելը մեր կյանքի մեջ։ Մոգերը երբ եկան, հարցուցին, ուր է Իսրայելի նորածին թագավորը։ Հիմա թույլ տվեք ես հարցնեմ, ուր է Հիսուս, ուր է աշխարհի թագավորը մեր կյանքին մեջ։ Արդյոք ներկա է, արդյոք մենք գաբրինք Էմանուելը, այսինքն Աստծո մեզի հետ ըլլալու իրականությունը։ Երբ փորձության կհանդիպինք, եվ եթե երբեք փորձությունը համբերությամբ գտանինք, կնշանակեն ներկա է Աստված մեր կյանքի մեջ։ Եթե երբեք նեղությունը ժպիտով գտանինք, կնշանակեն Էմանուելը ներկա է մեր կյանքի մեջ։ Եթե կպամպասվինք և չենք պամպասեր, կչարախոսվինք ու չենք խոսեր, կնշանակեն գաբրինք Հիսուսի Էմանուել ըլլալու իրականությունը։ Սիրելիներ, դիրոջ անվանագոչության դոնին առիթով աղոթող եմ, որ Հիսուս իբրև փրկիչ փրկե մեզ մեր բոլոր դգարություններեն, Քրիստոս իբրև օձյալ օձե մեզ իր Սուրբ Հոգիով, որպեսի ունենանք անհրաժեշտ այն զորությունը, որով կարենանք գադարել Աստծո գամքը երկրի վրա, և աբրինք Էմանուելը մեր կյանքերուն մեջ, այսինքն Աստծո ներկայությունը։ Փնտրենք Հիսուսի ներկայությունը, սիրելիներ, և մնանք անոր ներկայության մեջ, որովհետև միայն անոր ներկայության մեջ և անոր ներկայությամբ գրնանք աջիլ, սրպվիլ, սրպանալ, մակրվիլ և իր հարազատ պատկերը և նմանությունը դառնալ, թող դերը իր անունը գանչե իր անվանագոչության առիթով ձեր բոլորին վրա։ Ամեն։